Մենք ձեզ շարունակում ենք ներկայացնել արևելյան օրացույցի կանխատեսումները։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք փետրվարի 1-ի կանխատեսումները։ Ինչպես գիտենք, փետրվարի 1-ին արևելյան օրացույցով կսկսվի սև ջրային վագրի տարին։ Եվ հիմա մենք կանխատեսումներ կանենք այս օրացույցի ներկայացուցիչների համար։ Հետաքրքիր տարի է սպասվում մեզ բոլորիս։ Փոխադարձ սեր, հրաշալի ընտանեկան հարաբերություններ, երեխաներ, ովքեր հիանում են իրենց հաջողություններով, աճ, առաջ խաղացում, վաստակի համար պարգևատրում։ Ընդհանուր առմամբ տարվա ֆոնը հիասքան չէ, բայց քարտերը ցույց են տալիս, որ ամպերը սկսվում են կուտակվել և խոժորվել։ Այս քարտերը իրականում հաջողակ են, բայց ոչ արևմուտքի դիրքում։ Այստեղ նա ասում է, որ կարելի է խաբեություն սպասել մտերիմներից, և դուք չպետք է ընդունեք բիզնես առաջարկներ իբր առասպելական օգուտներով։ Սա կարող է փոխել ձեր ծանոթ մարդու շուրթերից։ Միշտ ապեք ընդունել այս առաջարկը, դա ոչ միայն ձեզ կհիասթափեցնի, այլև կկործանի բարեկամությունը կամ հակամարտություն կհրահրի։ Մեկ այլ քարտ ցույց է տալիս, որ այն դուրս է եկել արևելյան դիրքում։ Այն ասում է, որ դու լուրջ և պատասխանատու մարդ ես և թույլ չես տա քեզ խաբել։ Ջրային քարտը հարավ դիրքում հույս է ներշնչում, որ փոփոխությունները դեպի լավն են ձեզ սպասվում, միգուցե ինչ-որ ճանապարհորդության միջոցով։ Եվ մեկ այլ բան, որը անհույս կթվա, հանկարծ կաշխատի և նույնիսկ այնպես, որ դուք նույնիսկ չեք էլ պատկերացնի, բայց ապագայում դուք դեռ պետք է անցնեք թեստեր։ Հյուսիս դիրքում գտնվող հյուսիսային քարտը միշտ ուժի փորձություն է, և դուք պետք է համբերատար լինեք, քանի որ արդյունքում դուք կհաղթեք։ Մի քանի խորհուրդ քարտերից։ Զգույշ եղեք հարաբերություններում, եղեք ավելի խնայողաբար ծախսելիս և հեռու պահեք փողը, հաստատղթերը, քարտերը և այլն։ Այսպիսի երկակի տարի է մեզ սպասվում։ Եթե ձեզ գրավում է էզոթերիզմը, դուք ճիշտ ուղու վրա եք և ձեզ հրավիրում ենք բաժանորդագրվել մեր ալիքին, որպիսի ժամանակին ստանաք մեր բոլոր հրապարակումները և իհարկե շնորհակալ կլինենք ձեր հավանումների և մեկնաբանությունների համար։ Իսկ մենք ձեզ կներկայացնենք ճակատագրի 7 սուրբ օրենք, մի կոտրեք դրանք և ամեն ինչ լավ կլինի, հիշեք դրանք բոլորը։ Եվ այսպիսով, կան 7 հիմնարար օրենքներ, որոնցով գործում է տիեզերքը։ Եթե մինչ այժմ չգիտեիք դրանց մասին, դա արդարացում չէ։ Քաղաքակրթությունների բոլոր առեղծվածային, էզոթերիկ և հնագույն գաղտնիքները վկայում են 7 հիմնարար օրենքների գոյության մասին, որոնք ոչ ոք չի կարող շրջանցել։ Հենց որ մենք հասկանում ենք այս օրենքները և սկսում ենք դրանք կատարել, մենք փոփոխություններ ենք ապրում մեր կյանքի բոլոր ոլորտներում, ավելին, քան մենք կարող էինք պատկերացնել։ Մեզանից յուրաքանչյուրի նպատակն է տիրապետել 7 համընդհանուր օրենքներից յուրաքանչյուրին։ Այս գիտելիքը կօգնի ձեզ չսխալվել, հասնել ներդաշնակության և երջանիկ ապրել։ Այսպիսով առաջին՝ դատարկ տարածության օրենքը։ Եթե ձեզ նոր կոշիկ է պետք, դեն նետեք հինը։ Եթե ձեզ նոր հագուստ է պետք, կարգի բերեք և կազմակերպեք ձեր պահարանը։ Դուք պետք է ազատվեք ձեր կարծրատիպերից, նորը գալիս է միայն հնից ազատվելուց հետո։ Երկրորդ՝ շարժման օրենքը։ Պատրաստ եղեք հրաժարվելու այն ամենից, ինչից կարճացեք, որպեսզի ստանաք այն, ինչ ցանկանում եք։ Երևակայության օրենքը։ Նախ պետք է մտքումը տեսնես բարեկեցություն։ Գրեք ձեր իդեալական օրվա նկարագրությունը և մի ցուցադրեք այն ոչ մեկին, բացի նրանից, ում վստահում եք։ Ձեռքի տակ պահեք այս նկարագրությունը և կարդացեք այն ձեր ազատ ժամանակ, որպեսզի չմոռանաք այն նպատակը, որին ձգտում եք։ Չորրորդ՝ ստեղծագործության օրենքը։ Մարդը կարող է բարգավաճման հասնել իր մտածողության, ինտուիցիայի և երևակայության էներգիայի միջոցով։ Հինգերորդ՝ օրենք վարձատրության և վճարման մասին։ Եթե ինչ-որ բան տալիս ես, այն տասնապատիկ հետ է գալիս։ Գումար ստանալիս շատ կարևոր է այն կիսել ուրիշների հետ։ Եթե շնորհ ունես ու չես օգտագործում, ապա վիրավորում ես Աստծո էությունը։ Ձեր կարողություններին հարգանքով վերաբերվելու համար դուք պետք է օգտագործեք ձեր տրամադրության տակ եղած շնորհները և դրանք կիսեք ուրիշների հետ։ Եթե դուք դա անեք, ավելի շատ օգուտներ կստանաք ձեր կյանքում։ 6-րդ՝ 10-րդի օրենքը։ Տիեզերքը միշտ կվերցնի իր 10-որդը։ Դա ուղղակի երախտագիտության օրենք է աջակցության աղբյուրին։ 10% այն ամենի, ինչ ունեք։ Երբեք չգիտես, թե ինչպես կվերադառնա քո 10-որդը։ Հաճախ դա կարող է լինել փողի տեսքով, բայց դա կարող է լինել նաև ինչ-որ մեկի հետ շփվելու, նոր ընկերներ ձեռք բերելու, դժվար շրջանից վերականգնվելու տեսքով։ Ներման օրենքը։ Եթե դուք չեք կարող ներել մարդկանց, չեք կարող ընդունել ձեր հարստությունը։ Եթե ձեր հոգին լցված է ատելությամբ, ապա սերը դրա մեջ տեղ չունի։ Դուք պետք է ձերբազատվեք բացասական զգացմունքներից, որոնք կուլ են տալիս ձեզ և հանգիստ չեն տալիս։ Մենք պետք է տեղյակ լինենք մեր ցանկացած նախաձեռնության մեջ շարժման նուրբ սկզբի մասին։
Անկախ նրանից ցանկանում ենք բարելավել մեր ֆինանսական վիճակը, թե առողջությունը։ Երբ զգում եք, որ տիեզերքի ուժը ձեզ հետ է քաշում, մի վրթովվեք և մի վախեցեք։ Ժամանակի ընթացքում ձեր համառությունը կպարգևատրվի, իսկ բացասական գործողությունները կկորցնեն իրենց ուժը։ Իսկ մենք շարունակելով առեղծվածներով լի թեմաները ձեզ կցանկանայինք ներկայացնել կրկնվող թվերի առեղծվածը։ Եթե դուք անընդհատ տեսնում եք կրկնվող թվեր, ահա թե ինչ կարող է դա նշանակել։ Պատահականությունները պատահական չեն, ասում են մասնագետները։ Եվ այսպիսով, ոչինչ հենց այնպես չի լինում։ Երկինքը մեզ միշտ նշաններ է ուղարկում, երբեմն դրանք անընդհատ կրկնվող թվերի տեսքով են։ Եթե դուք շատ հաճախ եք տեսնում նույն թիվը, ապա պետք է մտածեք, թե դա ինչ կարող է նշանակել։ Օրինակ, 3+1։ Սա ամենավառ նշանն է, որ ժամանակն է ամեն ինչ սկսել նորից։ Որքան հաճախ տեսնեք այս թիվը, այնքան հաճախ փոքրիկ դրական բաներ կկատարվեն ձեր առօրյայում։ 3+2։ Հրեշտակները փորձում են ձեզ նախազգուշացում ուղարկել, որ ձեր կյանքում ինչ-որ կարևոր բան է սպասվում։ Պարզապես զգույշ եղեք։ 3+3։ Սա նշանակում է, որ դուք ճիշտ ուղու վրա եք։ Դուք որպես մարդ աճում եք և սկսում դառնալ ձեր լավագույն տարբերակը։ 4+4։ Երբ տեսնում եք այս թիվը, մի քանի անգամ անընդմեջ պետք է իմանաք, որ տիեզերքը գնահատում է ձեր քրտնաջան աշխատանքը։ Դուք վճռական եք և միշտ պատրաստ գնալու ավել ճանապարհ։ 3+5։ Դուք փոփոխություններ և դրական բաներ եք ապրում ձեր կյանքում, որոնք կարող են ձեզ հիմա պայքար թվալ, բայց ապագայում իրենց արդյունքը կտան, ասում են մասնագետները։